Հայկական կողմը դրանից առաջ էր ներկայացել մանրամասները, այս պահին իրավիճակը հետևյալն է, որ կա պայմանավորվածություն, որ ցամաքային սահմանը այս ամռան սկզբին պետք է բացվի երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական ազնագիր կրող անձանց համար։ Հայկական կողմը իր կողմից աշխատանքներ է տանում մարգարա անցակետը կառավարելու համար։ Այս պահին ինչ աշխատանքներ են կատարում մարգարայի հետ կապված։ Կատարում են աշխատանքներ, որպեսզի ամռան սկզբին պատրաստ լինենք նշած պայմանավորվածությունները մեր կողմից իրագործել։ Դա նաև անցակետերին էր վերաբերվում։ Բարդացիորեն ասացի, մարգարայի անցակետի կահավորման, վերազինման, պատրաստման աշխատանքներ են կատարվում։ Ամռան սկզբին, ինչպես հասկանում ենք, ոսաշխատության սեզոնի բացմանը նաև կբացվի։ Կրկին բարացի, ասացի, կա պայմանավորվածություն, որ ամռան սկզբին սահմանը պիտի բաց լինի երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձագիր կրող անձանց համար, որպեսզի իրագործենք այս պայմանավորվածությունը, մեր կողմից արդեն աշխատանքներ են տարվում մարգարա անցակետը դրան պատրաստելու համար, ինչը ենթադրում է ենթակառուցվածքների ստեղծում, վերանորոգում եւ այլն։ Իսկ ինչ տեղեկություններ ունեք թուրքական կողմը այս մասով, ինչ աշխատանքներ իրականացնում է թուրքական կողմը, հայտնի է, որ իրենք նույնպես պատրաստվում են դրան, համենայն դեպս չի հնչել որևէ վտանգում, որ պայմանավորվածությունը ուժի մեջ չի։ Առաջկայում ինչ-որ հանդիպում ունեք ման մասին, կա ինչ-որ քննարկում։ Ինչու, ի՞նչն է խոչընդոտը։ Որտեղ կան պայմանավորվածություններ, որոնք պետք է իրագործվեն։ Հետո հաջորդ փուլի մասին։ Ես առաջիկայում չի իշակ, որ չեն կարող մինչև այդ լինել, ուղղակի այժմ կա բովանդակություն, որի շուրջ աշխատում ենք։ Ծրագրած հանդիպում ունեք առաջիկայում թուրքմենագնացի հետ, հանդիպում ունեք ծրագրած առաջիկայում։ Ելի գործընկերը, լսեք իրար, էլի։ Հենց նոր այդ հարցը տվեց գործընկերը, պատասխանեցի։ Անիի կամուրջի վերանորոգման աշխատանքներ են սկսվում։ Գիտեք որ Անի կամրջի համատեղ վերանորոգման կամ նույնիսկ վերանորոգում չէ, վերականգնման շուրջ պայմանավորվածություն ձեռք բերվեց Անկարայում վերջին այցելության ժամանակ Արադ Միրզոյանի գլխավորած պատվիրակության, բայց դեռ որևէ գործնական շարժ այդ ուղղությամբ չկա, բայց շարունակենք աշխատել։ Իսկ ինչ է կարող խանգարել այդ պայմանը։ Չեմ կարծում, որ որևէ բան կարող է խանգարել։ Համենայն դեպս հայաստանյան կողմից ոչինչ չի կարող խանգարել։ Իսկ խաղաղության պայմանագրի հետ կապված, որ փուլում ենք, Էրդողանը նշել է, որ շուտ ապույտ պետք է կնքվի պայմանագիրը եւ իրենք աջակցելու են Ադրբեջանին, Ալիևն էլ այս երեք նշել էր, որ հարթ չեն ընդանում եւ իրենց սպասելիքներ չեն արտահայտում, նման ինչ-որ հայտարարություններ արել, որ փուլում է խաղաղության պայմանագիրը եւ իշ ներգրավվածություններ։ Միշտ ձեր մեջբերումներն էլ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր նշել, որ Հայաստանը հետաքրքրված է, որ հնարավորինս առաջ խաղաղության պայմանագիր կնքվի։ Աշխատանքները շարունակում են, վերջին զարգացումն այն է եղել, որ ադրբեջանական կողմը իր նկատառումներն էր փոխանցել, բայց դա բավականին երկար ժամանակ առաջ էր, կամ միջին իմաստով երկար ժամանակ առաջ էր, հիմա հայկական կողմը աշխատում է արդեն իր առաջարկների վրա։ Թուրքիայի կողմից ճնշումներ իրականացվում են այս առումով, նախապայմաններ դրվում են մեր առջև։ Ոչ, առնվազն իմ նման բանի չեմ անել։ Իսկ որ ադրբեջանցիները հատել են սահմանի հայտնվել հայկական բնակավայրում, դուրս եկել, այդ ով է մեղավոր, ով է պատասխանատու դրա համար, որ գերատեսչությունը։ Ես կարծում եմ, որ համապատասխան գերատեսչությունները կտեղեկացնեն հանրությանը և կոնկրետ, եթե մենք խոսում ենք վերջին իրադարձության մասին, այո, եթե խոսում ենք վերջին իրադարձության մասին, ինձ նկատի ունեմ ոչ տեղ յուղի հատվածի մասին, այլ երկու օր առաջվա մասին, ես չեմ կարծում, որ դա այն դեպքերից է, որը պատասխանատվության է ենթադրում, որ դա իմ տպավորությունն է։ Ինչո՞ւ իսկ տեղ յուղի հետ կապված, պարոն Ռուբինյան, այսօր Ջորջ ջան, եկեք հասկանանք ինչու պատասխանատվություն։ Ինչու, որովհետև առնվազն հրապարակված հաղորդագրությունից ես տպավորություն չեմ ստացել, որ այսպես ասենք անվտանգային ինչ-որ խնդրի հետ գործում ենք։ Կրկնում եմ, խոսքը
3 թե 2 օր առաջվա իրադարձության մասին։ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ կողմերի միջև եւ ասում են, որ ժամերի տարբերությամբ իրենք եկել եւ այսպես դիրքավորվել են եւ այլն։ Այստեղ սա ենթադրում է որոշակի նաեւ Անդրանիկ Քոչարյան ասած թերացում հայկական կողմից։ Այսինքն այս առումով ինչ պատասխանատվություն պետք է լինի եւ սրա արձագանքը, այսինքն երբ որ հայկական կողմը ասում է, որ թերացել ենք եւ դրա հետեւանքով է, որ ես նախ կարծում եմ, որ դա պետք է պարզվի համապատասխան քննության աշխատանքային կամ այլ։ Դրա արդյունքում կարելի կլինի ասել թերացում եղել է թե ոչ, եւ եթե եղել է, ով է թերացում։ Համապատասխանությունը խոցելի է դառել այդպիսի։ Շնորհակալություն ձեր կարծիքի համար։ Այսինքն դուք կասկածներ չունեք, որ հնարավոր է հետախուզական նպատակով են եկել, այլ նպատակներով, կարծում եք իսկապես մոլորվել են ինչ-որ։ Եթե կրկին 2 օրվա առաջվա մասին խոսում, ես ընդամենը ասացի, որ ես տպավորություն ունեմ, որ ձեր ասացի հետ գործնենք, բայց դա ընդհանրապես տպավորություն է այն հրապարակային տեղեկությունների վրա, հիման վրա, որը ես ունեմ։ Ես չեմ ասի, որ ես կասկածներ չունեմ, ես ասացի, ես այդպիսի տպավորություն ունեմ, բայց մնացածը համապատասխան գերատեսչությունները կտեղեկանան։ Տեղեկություններ ունեք, ասում եք, պետք է քննությունը բարձի թերացում եղել է, թե չի եղել։ Իսկ դուք տեղեկություն ունեք, իրականացվում է նման քննություն, որ բարձրի, թե ինչպես է եղել, որ մի քանի ժամվա տարբերությամբ ադրբեջանցիները մտել են եւ մի քանի մետր խորությամբ, մի քանի 100 մետր խորությամբ։ Կարծում եմ, պետք է առնվազն համապատասխան գերատեսչությունը, պետք է որ փորձի դա բարձել, բայց կարող եմ ճշտել եւ հետո ձեզ ասել։ Ինձ որա մեղք չեմ վերցնի, պնդել մի բան, որը 100% չգիտեմ։